Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան յութուբյան էջերով, իմ հյուրն է հավանդույթի համաձայն Հայկ Նահապետյանը։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, շատ հագեցած շաբաթ էր անցած շաբաթը, բայց ինչպես երևի նախորդ շաբաթները, և կիրակի առավոտը մեզ համար, իսկ Միացյալ Նահանգներում երեկո էր, տարածվեց այն, որ մահափորձ է տեղի ունեցել Միացյալ Նահանգների նախագահի նկատմամբ, այնուհետև այսինքն Սպիտակ տան ընթրիքի ժամանակ կրակոցներ արձակած անձը բազմիցս խնդիրներ է ունեցել կյանքում, բազմաթիվ խնդիրներ է ունեցել, հանդես է եկել ընդդեմ քրիստոնեության, հայտարարել է Թրամփը, ես լավ եմ, շատ առումներում շատ տխուր երեկո էր, ասել է Թրամփը Fox News-ին տված հարցազրույցում, նա հավելել է, որ Մելանի Թրամփը, որը նույնպես ներկա էր ընդունելությանը, իրեն լավ է զգում։ Եթե հարկ համարեք, կարող եք այս թեմայի մասին էլ խոսել, բացի այդ, ինչ է հայտարարել Թրամփը, որ Իրանի հետ պատերազմը շատ շուտով կավարտվի և մենք մեծ հաղթանակ կտանենք, հայտարարել է Դոնալդ Թրամփը, Իրանը մոտ 3 օր ունի մինչև նրա նավթային ենթակառուցվածքները կպայթեն, հուսով եմ մենք ստիպված չենք լինի ռազմական գործողություններ սկսել իրանական ուժերի մնացորդների հետ, մենք միջուկային փոշի կվերցնենք իրանցիներից և դա մեր բանակցությունների մի մասն է։ Թրամփի ընթրիքի ժամանակ կրակոցներ արձակած Կոլսլենը գրավոր մանիֆեստ է հրապարակել, որում ուրվագծվել է ԱՄՆ վարչակազմի պաշտոնյաների վրա հարձակվելու ծրագիրը, հայտնել է Fox News-ը։ Այնուհետև ուշագրավ է այն, որ այս արդեն Ռուսաստանի Դաշնությունում է Իրանի արտգործնախարարը, նախատեսվում են հանդիպումներ, քննարկումներ, այո, այո։ Անցած շաբաթ նաև 4 տարի, չորրորդ տարին էր քաղաքացին և արդարությունը Հայաստանում Սոնա Մնացականյանի մահվան չորրորդ տարին էր լրանում։ Ես կարծում եմ, որ մենք նաև սրա մասին կխոսենք։ Բայց նաև ցեղասպանության 111-րդ տարին էր և հաջորդ օրն էլ տոն էր նշում փողոցներում խորոված փարթի կամ լափելու փարթի, այդպես չէ՞ կարելի, երկուսն էլ շատ համահունչ է, կամ խորոված փարթի կամ լափելու փարթի, կարծում եմ վռնդելուց հետո այդպես մի տողով ինչ որ մարդիկ կհիշեն, էլի, լափելու փարթի օր ուներ այս ժողովուրդը և մարդիկ գնում էին լափելու, ուղղակի շատ դժգոհ էին, պարոն Նահապետյան, երևի դուք էլ նկատեցիք, որ շատ դժգոհ է, որտեվ հերթական անգամ Նիկոլը խաբել էր մեր հայրենակիցներին։ Դե հիմա ասենք մարդը խաբում էր, ասում էր, ես եկել եմ դրախտային երկիր, մարդը խաբում էր, ասում էր, դուք բոլորդ, հիշում եք, մարդը ի սկզբում ասեց, դուք բոլորդ վարչապետ եք, խաբեց, հետո ասեց, բոլորը թախտերի վրա նստած եք լինելու, ձեզ այդ հարստությունները վերցնելու եմ, բերելու եմ, բաժանեմ, խաբեց, հետո ասեց, սիրելի հայ ժողովուրդ, ձեզ սիրում եմ, հետո խաբեց, սկսեց միայն ստորացնել ու թալանել, հետո հայտարարեց, սիրելի արցախցիներ, Աննայի հետ միասին, մենք ձեզ սիրում ենք, հետո Արցախը հասցրեց ցեղասպանության եզրին և հայաթափեց, հետո սյունեցիներին էր պարզում է սիրում, հետո սյունեցիների գլխի վրա բերեց կանգնեցրեց, թուրքերին կանգնեցրեց այդտեղ, հետո Ջերմուկի ժողովրդին էր սիրում, հետո բերեց այնտեղ կանգնեցրեց թուրքերին, հետո պարզվեց Սյունիքի մյուս գյուղերի ժողովրդին էր շատ սիրում, բայց չգիտես ինչի իրենց արոտավայրերը վերցրեց և տվեց թուրքերին, հետո պարզվեց Գեղարքունիքի ժողովրդին էր շատ սիրում, սիրուց մղված իրանց հողերը վերցրեց տվեց թուրքերին, հետո պարզվեց, որ Տավուշի ժողովրդին է շատ սիրում, հետո Տավուշի ժողովրդի հողերը վերցրեց և տվեց թուրքերին, սիրելիներս, ինքը հիմա շատ-շատ է սիրում երևանցիներին, մյուս տարածքների հայերին, այնպես որ համբերեք, եթե ինքը հանկարծ Աստված մի արասցե մնա իշխանության, այդպես մեծ սիրով ամբողջ հայկական տարածքները կտա ադրբեջանցիներին, մեզ էլ մեր տներից կվռնդեն, բայց թե ինչ ուղղությամբ են ուղարկելու, այդ արդեն մեծ հարց է, որտեվ արցախցիները տեղ ունեին, բայց իրենք, մենք, ես չգիտեմ, ինչ տեղ ենք ունենալու, ինչ տեղի ունեցավ քաղաքացի օրը, պիտի խնդրեմ սա մեկնաբանեք և երկու կադրեր կա այդտեղից, շատ ուշագրավ է, թե ինչպիսի, դե ինքը ինչպես որ կա, այդպիսի քաղաքացիներ էլ իրեն շրջապատել են և ինչ քաղաքացիներ էին իրեն շրջապատում, խնդրեմ։ Կենցաղում, եթե նայենք երկու անձի միջև, եթե աշխատանքային կամ մարդկային հարաբերություններ են ստեղծվել եւ անձերից մեկը մի անգամ տված խոստումը չի կատարում կամ խաբում է, այսպես ասենք, այդ ժամանակ խնդիրը իրականում խաբողինն է։ Երկրորդ անգամ, եթե ստախոսը խաբում է դիմացինին, արդեն խնդիրը խաբողինը չի, խաբվողինը։ Այո։ Հիմա դուք մի շարք դեպքեր թվարկեցիք, որտեղ Նիկոլի տված խոստումները առ ոչինչ են, ինքը չի կատարել իր խոստումը, հավաքական առում է ժողովրդին տված եւ ժողովրդի ինչ որ մի մաս եւս հավատում է։ Սա այդ հավատացող ժողովրդի խնդիրն է, արդեն խաբողինը չի։ Խաբողի մոտ դա մարտավարություն է, իր կառավարման կարևորագույն գործիքներից մեկը մանիպուլյացիան է։ Պարոն Հապետյան, այս անգամ մի փոքր ազնիվ է, գիտեք, չէ, այն որ ինքը 4 պատերազմ բերել է եւ հաջորդ պատերազմն է բերելու եւ Հայաստանի ոչնչացնալն է տանելու, դա պարզ է, բայց մյուս կողմից ինքը իր ծրագրում, օրինակ, մի դրվագով անկեղծ է։ Ինքը այդ ծրագրային այդ կետերում ակնհայտ է, որ ինքը ինչ է անելու հայ առաքելական եկեղեցին, հիմնարար ոչնչացնելու է, ճիշտ է, ասում է, չէ, դրա մասին։ Փորձելու է, չի ոչնչացնել, փորձելու է։ Իր ծրագրով, իր ծրագրում դա կա, անելու է։ Հետևաբար, եթե որևէ մեկը գնալու է եւ իրեն ձայն է տալու, նշանակում է, որ դուք, եթե 21-ին ինքը խաբում էր, դրա մասին չէր խոսում, հիմա շատ կոնկրետ ասում է, նշանակում է դուք գնում եք ինքներդ Աստծու դեմ, հայ առաքելական եկեղեցու դեմ, հայ ժողովրդի դեմ, նրանք ովքեր որ պատրաստում են ընտրություններին չգնալ կամ պատրաստում են ընտրություններին գնալ եւ Նիկոլին ձայն տալ, հետո չասեք, որ մենք սրա մասին չգիտեինք, որովհետեւ 21-ից առաջ ինքը ասում էր, ես բերում եմ խաղաղություն, չէ, դուք ձեզ դուր էր գալիս խաբվել, գնացիք խաբվեցիք, բան, ինքը ասում էր, ես պահելու եմ Արցախի տարածքները, ճիշտ է, ինչ էր գրում իր ծրագրում, այդ ամեն ինչը ինքը խաղաղություն էր բերում, Շուշի էր ազատագրելու, տեսաք, որ խաբել է, հիմա այդ առումով ինքը, տեսեք ինչ է անում, մի փոքր ավելի անկեղծ է, էլի, եկեղեցու պահ, ասում է, գալու եմ հիմնահատակ, մնացած հարցերում ինքը խաբում է, բայց այս հարցում անկեղծ է, ուրեմն որևէ մեկը, եթե կհամարձակվի գնալ իրեն ձայն տալ, թող այս գլխից իմանա, որ ինքը գնում է իր շիրիմների դեմ, իր պատմության դեմ, իր հայրենիքի դեմ, իր Աստծու դեմ, ինքն իր դեմ, մարդկության դեմ, որովհետև Աստված ինչ է, Աստված առաջին հերթին սեր է։ Եվ բարությունը բարոյականություն է։ Եթե դու գնում ես սիրո, բարության եւ բարոյականության դեմ, դու առաջին հերթին գնում ես ինքդ քո դեմ եւ քո եւ նախնիների դեմ եւ քո երեխաների դեմ, էլ չեմ ասում քո հայրենիքի դեմ։ Այդ հավաքը Ամիրյան փողոցում ի դեպ մի հետաքրքիր ցուցիչ եւ պարզաբանում եղավ, ցուցիչ եղավ, հավաքված մարդիկ, շատ հստակ կարելի հաշվել, թե այդ յուրաքանչյուր տարածքում ինչ խտությամբ եւ որքան մարդ է կանգնած։ Վստահաբար, դա ասենք 90-95% ճշգրտությամբ կարելի է։ Առավելս որ այդ թռչող սարքերը, անօդաչուները նաև նկարում են։ Ի դեպ, մի հետաքրքիր վերլուծություն կար սոցիալական ցանցում, որտեղ անգամ նշված էր խտությունները տարբեր տեղերը, բեմի մոտ ավելի խիտ, հա, մեկ քառակուսի մետրի վրա 3 անձ, հետո 2 անձ, հետո 1 անձ, այդպես հաշված է համերգ եւ դրանից առաջ Ամիրյան փողոց։ Եւ վերջին հաշվով, եթե հանենք այդպես ընտրելու իրավունք չունեցող անձանց երիտասարդությանը, այդ հիմնական զանգվածը, ուրեմն իրենք են, որոնք եկել են համերգի, ուղղակի համերգ էին եկել։ Շատ ճիշտ եք։ Հիմա երբ որ հանում ենք իրենց, հանում ենք համազգեստով ոստիկանների, հանում ենք անվտանգության եւ ոստիկանության ուժերը, որոնք համազգեստով չէին, քաղաքացիականով էին, հանում ենք վարչական ռեսուրսը, շատ հետաքրքիր է այդ վերլուծությունը, բավականին լուրջ վերլուծություններ եւ մոտավորապես հաշված էր, որ 2400 անձ քաղաքացի, որոնք եկել են անվճար խորոված ուտելու, բայց իրենք այդ օրը ստացան 3 մատի գործողություն, որտեվ խորոված ոչ միայն վճարով էր, այլև թանկ էր։ Այսինքն մարդիկ զարմացած են, այսինքն այդ գումարով կարող են մյուստեղ, ասենք, երկու նման բաժին խորոված գնել եւ ուտել։ Այո։ Ահա։ Սա արձանագրում ենք այսպես։ Արձանագրում ենք, որ Իսկ այդ էլ ափսոսում պատկերացնում եք, պարոն Նահապետյան, այս մարդկանց միջոցով եկել է իշխանության, այս մարդկանց միջոցով պատրաստվում է շարունակելու կործանել Հայաստանը, բայց այդ մի կտոր միսն էլ է ափսոսում։ Դե հիմա մարդը այդ տարիքում դժվար փոխվի։ Մարդը կայացել է որպես այդպիսին։ Հիմա ինքը հասկանում է, չի հասկանում, դա երկրորդական է, հա։ Հիմա, այո, այո, այո։ Եվ հիմա եւս մի կարևոր ի ուրախությունից։ Ես երբ որ այդ վերլուծությունը նայեցի, հետո իրականությունը նայեցի եւ հետո այն դժգոհ մարդկանց խոսքը լսեցի, որոնք որ իսկապես եկել էին այդ 2400 որ ասում եմ, դրանց ճնշող մեծամասնություն եկել էին անվճար միս ուտելու։ Ցավոք սրտի իմ ժողովուրդն է, հասկանում եք դուք։ Այսինքն ես մենք դրա վրա պիտի չուրախանանք։ Մարդը կարիք ունի, ասենք մի անգամ գա այդտեղ կանգնի ուտի։ Եվ իրենց հիասթափությունը շատ ավելի կարևոր էր, երբ որ հրապարակավ տեսախցիկների առաջ իրենք չէին անհարմար զգում, ասում են, այո, մենք եկել էինք, որ անվճար ուտեինք, բայց ոչ միայն անվճար չէր, կրկնակի թանկ էր։ Դե ոչ մեկ չի ասում, չէ, եկել ենք Նիկոլին հանդիպենք։ Ուրեմն նայեք, նայեք, այն հիմա տեսեք, տեսեք, դեք ճիշտ է, ձեր մտքերի ընթացքը իմ ասացին լրացնում է։ Մարդիկ խոստովանում են, որ եկել են ուղղակի միս ուտելու։ Այդ երիտասարդները, պատաններ, որ եկել են համերգ լսելու։ Մի քանի կիսահարբած անձնավորություններ կային, որոնց անվտանգությունը փորձում էր այսպես ոչ բռնությամբ սիրով հեռացնել, էլի ոնց որ թե պատկեր տեսարան էին բանանում։ Կամ մի երկու հոգի էլ կադր կար, որտեղ դա խմիչքի ազդեցության տակ չէր, թմրամիջոց էր։ Ես ի դեպ մասնագետ ուղարկեցի այստեղ, ասեց վստահաբար թմրամիջոց էր, մեկն էլ կար այդպես իրեն երանության երկնքում էր եւ այլն եւ այլն։ Հա, այս անձնավորությունը ասեց սա թմրամիջոցի ազդեցության տակ է։ Այս թմրամիջոցը։ Հպարտ քաղաքացին է։ Մյուսը, չէ, թող գնաք, թող գնաք։ Սա երկու։ Այո, շատ ճիշտ ասեցիք, չէ, մի րոպե է։ Մի քանի վայրկյան մնաց։ Թող լավ, ուշադիր տեսեք Նիկոլի հպարտ քաղաքացուն, ինչ լապ փարթի, ինչ ասեցի, լապի, լապա փարթի, հա, այս է։ Հիմա սա ինչով է կարևոր։ Այսօրվա իրական Հայաստանը մեծ հաշվով Նիկոլ այսպիսին ա ուզում տեսնի։ Այն Հայաստանը, որը 88-ի երկրաշարժ տեսավ, շրջափակում տեսավ, Արցախում պատերազմ տեսավ, մեզ այն ուժեղ թշնամուն բոլոր առումներով ծնկի բերեց, հաղթանակ տեսավ, եւ այդ ժողովուրդը, որը որ եզակի դեպք է ասեմ, որ 6 տարվա մեջ 88-94 թիվ մինչեւ հրադադարի ռեժիմը, ամեն ժողովուրդ չի, որ բնական եւ արհեստական այդքան արհավիրքներին դիմագրավի կորուստներով ու հաղթական դուրս գա։ Սա եզակի բան եմ ասում։ Մենք մեր արժեքը լավ իմանանք։ Հիմա այդ ժողովրդից փորձում են չարչիների իշխանությամբ, թմրամիջոցի խմիչքի ազդեցությամբ եւ ղզիկների բան ժողովուրդ սարքել, չի ստացվելու։ Չի ստացվելու եւ դրա լավագույն ցուցիչը, որ չի ստացվելու ապրիլ 24-ին, 25-ին, 26-ին մեր ժողովրդի այդտեղ գնալն է։ Ես հյուրեր եմ ունեցել դրսից, որոնք եկել են 25-ին, հնարավոր չի եղել, ինքնաթիռներում տեղ չի եղել, մարդիկ 25-ին եկել են, որ գնան ծաղիկ դնեն, ոչ հայ, ի դեպ, հայ չեն եղել, իմ ընկերները։ Պատկերացնում եք, Էրդողանը, Ալիևն ու Նիկոլը ոնց են ինքնավորվում, այդ որ տեսան, թե այդ ինչ հոսք է։ Իրենց, ես կարծում եմ ամեն անգամ, պարոն Նահապետյան, ապրիլի 24-ին մոտ ինչ ասես անում ա, ոնց ասես խաբում ա, մեկ է տեսնում չէ։ Նորից ապրիլի 24-ին։ Ուրեմն արձանագրենք հետևյալը, պատմական հիշողությունը գենետիկորեն մեր եւ արյունով է գալիս, եւ կաթով, եւ դաստիարակությամբ, դա մի օրում, մի միջոցառումով, մի ղեկավարով չի հանվի։ Դա արձանագրում ենք։ Իր ցանկացած քայլ մեզ ավելի է կոնսոլիդացնում, ավելի է իրար կողք կանգնում, վտանգը ավելի ենք զգում։ Այսինքն նման հիմարություններ ինչքան շատ անի, օրը 24 ժամվա ռեժիմով, այս մյուս դաշտի բյուրեղացումը ավելի շատ կլինի, ավելի շատ մարդիկ կլինեն, իսկապես այդպես է, էլի։ Եվ հիմա արձանագրենք, որ այս ապրիլի 24-ը որոշակի առումով տարբերվում էր բոլոր 24-երից, որովհետև իրենք ոնց սկսեցին այս 24-ը, հուշահամալիրը Ծիծեռնակաբերդի քանդելով, ավերելով, թուլացնելով, ու եթե ասինք մինչև ժամը 1-ն են տալու, հետո մինչև ժամը 4-ն են տալու, որ մարդիկ չգնան, վեհափառ հայրապետը գնաց, աղոթք արեց, տեղադրեցին պաշտոնական իրենց կայքում, հետո հանեցին, հետո պարզեց երկու աշխատողի գործից ազատել են այդ առումով, որ իրենք տեղադրել են ի պաշտոնե, հա։ Այսինքն սա ոչ թե Նիկոլի իշխանության ուժի մասն է խոսում, այլ թուլության, վախերի մասն է խոսում։ Եվ այդ ժողովուրդը փաստորեն Թե նրա մասին, որ թուրքերը արդեն իշխանության են նստած։ Մենք վաղուց գիտենք, որ նստած են, բայց սա այդքան ուժեղ չի։ Այսինքն, երբ որ դու ժողովրդին ճնշում ես ինչ որ մի հարցով եւ փաստացի արդյունք չես տեսնում, ես նորից եմ ասում, ապրիլի 24-ը եւ 25-ը շատ կարեւոր օր էր։ 24-ը մեր վերահաստատումն էր, մեր պատմական հիշողության, մեկ, այդտեղ հո պետությունը չէր կազմակերպել, մարդիկ կամավոր էին, չէ, գնում 24, 25, 26 եւ ամսի 25-ի իր կազմակերպած փարթին, որը փայլուն ձախողում ունեցավ, վստահաբար։ Էն էլ այնտեղ մի լափափարթի, որովհետեւ կարող եմ, չէ, ասել, որովհետեւ մարդիկ եկել, ասում են եկել ենք ուտելու։ Ես քանի մարդ ես ասում եմ մենք եկել ենք ուտելու, դուք ճիշտ նկատեցիք, որ այնտեղ պատանիներ, երեխաներ, բան եկել են, դե երաժշտություն է, եկել են, չեն է պատկերացնում ինչը, ինչի, ասենք եկել են։ Եվ հետաքրքիր որ սոցիալական ցանցերում այդ ոչ այդքան խիտ մասնակիցների նկարները մոնտաժվում են եւ այդպես այնպես են նկարել, մոնտաժ արել, որ մեզ մի պահ թվում է, թե մարդիկ իրար գլխի կանգնած են, այդքան շատ էին։ Այդ Տարոն Չախոյանի կանտորան անում էլի։ Սա ինչի մասն է խոսում։ Այդ կեղծիքը շատ արագ բացահայտվում է, չէ, այնպես չի, որ թաքուն անեն եւ տարիներով կեղծիքը մնա։ Սա խոսում է հետեւյալի մասին, որ մեր ժողովրդի ճնշող մեծամասնության մոտ առողջ ընկալումը, բանականությունը, պատմական հիշողությունը, պատասխանատվությունը հայրենիքի, ժողովրդի եւ իրենց երեխաների ապագայի կա։ Սա ուրախալի գործոն է։ Մեկ, երկրորդ, որ մարդիկ երկրորդ չեն վախենում իրենց կարծիքը, շատ կարևոր է արտահայտել, դա ոչ թե Փաշինյանի ժողովրդավարությունն է, այլ մարդկանց մեջից վախը դուրս է եկել։ Ես հիշում եմ, որ ասում է Գանդիի ամբողջ քարոզչության մեխը մի վախեցիր, երկու բառ։ Մի վախեցիր հնդիկ անգլիացու ծեծից, բռնությունից, բանտարկությունից, մահանալուց, մի վախեցիր։ Երբ որ մարդու մեջից այս արհեստական ճնշման միջոցով վախերը դուրս է գալիս, ավելին, մի գլխարկով քաղաքացի այդտեղ Արսեն Թորոսյանին, ինչպես ասում են, անկյուն քշեց։ Կա նաև տեսագրությունը, եւ ինքը շատ պարզ, հանգիստ, նաև մի տարեց պապիկ իր կեցվածքով ոստիկանները ուղեկցում են եւ բաց ասում էր, ինչ որ մտածում էր։ Սա էս իշխանությունների մասին, թուրքերի մասին, որ ասում էր Թուրքիանով է, Ադրբեջանով է, եւ դա նկարվում էր կողքից, այսինքն այդտեղ թվում է, թե Փաշինյանի կողմնակիցներն էին եւ որիցը մեկը հանկարծ բան չասեր, թե չկճնշեին, բայց մարդիկ այնքան պարզ ու անկեղծ ասում էին եւ բացարձակապես ոչ միայն ճնշում չկար, այլև այդ մարդու ասացին կար դրվատանք կողքի մարդկանց։ Հետեւաբար, սա ինքնին ցույց է տալիս, որ Փաշինյանին մնացել է մեկ գործիք, չկա այդ ժողովուրդ։ Ես որ կես կանտա, կես լուրջ ասում եմ Փաշինյանին 1000 հոգի էլ ձայն չի տա, եթե վարչական ռեսուրսին ասեն, որ դուք չեք պատժվի, եթե գնաք ձեր խղճի մտոք։ Բա որ ընտրության օրն ասի խորոված ա լինելու։ Ինչպես։ Խորոված ա լինելու ասի ընտրության օրը։ Էլ մարդիկ, չգիտեմ, այդ 2400-ից կարող է 240 հոգի նորից հավատան, հույս ունենան։ Ինչև ես ուզում եմ ասել, որ Փաշինյանին մնացել է մեկ գործիք։ Իրավապահ համակարգ, վստահաբար։ Ուրիշ բան չի մնացել։ Չէ, բայց եթե ինքը հանգիստ լիներ, պարոն Նահապետյան, որ իրավապահ համակարգը իր գործիքն է եւ աշխատելու է, հարց եմ տալիս, ինչի երեք փոխ ոստիկանապետերի միաժամանակ հեռացրեց։ Ինչ որ մեկին խորհրդական, մյուսներին հեռացրեց։ Ուրեմն ինչ որ հարցեր իրավունք ունենք, չէ, մտածելու, որ ինչ որ հարցեր ունի եւ ինչ որ վախեր ունի։ Ես կարող եմ ասել ինչի։ Փաշինյանի եկեղեցու դեմ տարվող արշավը տարուց ավել պետք է ամփոփվեր անցյալ տարի դեկտեմբերի 18-ին հաղթանակով։ Վեհափառ հայրապետի նկատմամբ բռնությամբ տաճարում ներսում իրեն հեռացնելով եւ գահը զավթելով։ Տիրոջ գահը, որտեւ այդ խելոքները երբ մինչեւ հիմա մտածում են, որ ով որ որոնտեղ նստի, այդ գահի տերը ինքն է։ Գահի տերը եկեղեցու ստեղծողն է, այս եկեղեցին Վեհափառը չի ստեղծել, եկեղեցին Հիսուս Քրիստոսն է ստեղծել, դա իր մարմինն է, իր տարածքն է եւ իր տունն է տաճարը։ Դեկտեմբերի 18-ին փայլուն ձախողում եղավ։ Եվ ես կարծում եմ այդ երեք անձինք, որոնք որ հեռացվեցին, իմ կարծիքով, մեկինը կարող է այլ պատճառ, երեքն էլ պատասխանատու էին դեկտեմբերի 18-ին տաճարի գրավման համար։ Տաճարը չգրավվեց։ Պարոն Նահապետյան, բայց գուցե նաև այն գիտակցում իրենց մոտ հասունացել է, որ այլևս Արցախի Սյունիքի հարցը չի, Երևանով, ամբողջ Հայաստանով մեկ էս մարդը պատրաստվում է ադրբեջանցիներ բերել եւ Հայաստան չի լինելու։ Եվ հիմա այդ երեքի հեռացնելու մասին էր խոսքը, ինչու միաժամանակ։ Հեռացնելու այդ երեքից գուցե երկուսը գիտակցել են, որ այլևս իրենց տանն են հասել, Ալիևը հասել է իրենց տուն եւ ադրբեջանցիներին բերում է եւ գուցե ինչ որ անհարմար շարժումներ են արել եւ հասկացել են, որ այնտեղ գալիս են թեկնածուներ եւ ուրիշ բան ասեմ, ես կարող եմ ենթադրել, որ այդ երեք փոխոստիկանապետին միաժամանակ հեռացնելը դա ոչ թե Փաշինյանի ուժի մասն է խոսում, այլ իր թուլության, այսինքն իր ենթակա օղակները, իր համակարգը։ Չեն կատարում։ Ես կարծում եմ դեկտեմբեր, ես կարծում եմ դեկտեմբեր 18-ին ներ, ես գիտեմ այսպես, հա, ոստիկանության վրա է դրված այդ օրվա օպերացիայի կատարում, ոչ թե ԱԱՑ-ի, պարզ եմ ասում, այլ ոստիկանության։ Բայց հիմա մեկ անգամ եւս եկեք ընդգծենք, որ ոստիկաններ, իրավապահ համակարգի մարդիկ, իմացեք, ոչ թե թաքուն է անելու Նիկոլը։ Նիկոլը այլևս իր ծրագրով հստակ հայտարարեց, արշավելու է հայ առաքելական եկեղեցու դեմ Ալիևի հետ միասին։ Այդպես է թե այդպես չէ։ Այդպես է։ Ծրագրում, այսինքն, եթե որևէ մի պատճառաբանություն պիտի գտնեք, արդարացնեք ձեր կրճոնը, ձեր դիրքը, ձեր պաշտոնը, ձեր աշխատավարձը, իմացեք, որ դուք հող, ուժ, հիմք եք տալիս, որ հարձակվի ինքը իրականում ձեր տան վրա։ Որտեւ այդ ադրբեջանցիներին որ բերել է, մտցնելու է ձեր տներ։ Իսկ հենց մտան, եկան հասան ձեր դռներին, պարզ է, չէ՞, ադրբեջանցիները ինչ են անում, ի դեպ ադրբեջանցիները թուրքերից էլ դաժան են, որտեւ հայատյացություն թուրքական դպրոցներում բան, իրենք սենց անտեսած ունեն, այդ շատ ավելի ուրիշ կերպ է արվում, բայց Ադրբեջանը շատ ավելի բացահայտ է այդ Թուրքիան պետական մակարդակով հայերին այդքան լուրջ չի նայում, որքան Ադրբեջանը։ Ադրբեջան նայում է, մենք պոտենցիալ են ժողովուրդ ենք, որը ցանկություն կունենա հետ բերել կորցրածը։ Թուրքիան վստահաբար գիտի, որ որևէ հայ լուրջ չի, որ գնա Արևմտյան Հայաստան հետ բերի։ Թուրքիան համենայն դեպս երբ որ ձգտումներ ուներ դեպի Եվրոմիություն, բան քաղաքակիրթ Երևանը ինչ որ ինքը ուրիշ կերպ է այլևս գրավում տարածքները։ Տեսեք, Կիպրոս, Աջարյան, այո, Աջարյան, Կիպրոս ոնց է գա։ Ուղղակի մենք հանկարծ չմխիթարվենք նրանը, որ Աջարյանի նման է մեզ վերցնել, որովհետև մենք կոնկրետ վտանգ ենք սպառնում, որովհետև ինքնության հարց կա, տարածքների հարց կա, ինքը ի վերջո Թուրքիան կայացել է մեր տարածքների հաշվին, հայ ժողովրդի եւ հույների հաշվին, հետեւաբար մեզ պիտի ոչնչացնի։ Հույս չունենաք, որ վրացիների ճակատագրին կարժանանաք, կգան կնստեն, ձեզ էլ համբալ կպահեն։ Չէ, չի լինելու։ Բայց Ադրբեջանը չի ամաչում բարբարոս մարդակեր երևալուց։ Դուք պատկերացնում եք 21-րդ դարում մարդը թանգարան է բացել, որ իր աշակերտները գնան եւ հարվածեն, ֆիզիկապես հանգստանան, որ հայ զինվորների այդ հագուստներով, չգիտեմ ինչ են, այլ չեմ ուզում այդ բառերը ասել, որ դրա հարվածեն ու դրանից բավարարվեն եւ ինքը իր գրականությամբ, իր հռետորաբանությամբ, դպրոցի կրթությամբ ամբողջը հայատյաց է, այսինքն ավելի բարբարոս մարդիկ է բերում մեր տներ ադրբեջանցիներին, որտեվ 30 տարի իրանց գլուխը մտցրել են մի ուրիշ բան, ի տարբերություն թուրքերի, որ այո, պետական քաղաքականությունը Լավ, եկեք մեր ոչ բարեկամ ղեկավարի քայլերը հաշվենք, ոստիկանությունից էլ, հա, խոսքը գնում, էս կարևոր պահ է։ Ես կարծում եմ, որ քանի որ միակ գործիքը Փաշինյանի մոտ մնացել է ոստիկանական համակարգը, անգամ ԱԱՑ-ն չի, եւ մի եւս համակարգ, որը առերևույթ չի երևում, բայց կարծում եմ շուտով կերևա, դա բանակն է։ Ուրեմն հաշվի առնելով, որ ինքը ոստիկանության նաև որոշակի առումով այլընտրանք ուժային կառույց ունի իր ձեռքի տակ, որոնք հրաման պիտի կատարեն, իսկ սովորաբար դա բանակն է լինում, կարծում եմ ամսի 28-ը, որտեղ ինքը բերում է հաշվետվություն տալու մեր ժողովրդին, որ զենք ունի, զինամթերք ունի, զինվոր ունի։ Ըստ իս քարոզչական առումով դա բավականին մտածված քայլ է, որ ընդդիմախոսներին ինքը ասի, դուք ասում եք իմ ասած խաղաղությունը պաշտպանված չի, երաշխավորված չի, հավասիկ նայեք, էս էլ երաշխիքը, բանակը, զորքը, զենքը։ Բայց կարծում եմ, որ այդ հաշվետվություն կամ զորավարությունը ունի խիստ առարկայական նպատակ։ Ես քարոզչական եմ նոր ասեցի, չէ՞։ Առարկայական հետևյալն է։ Ասենք պատկերացրեք ամսի 28-ին, մայիսի 28-ին Հայաստան է բերվում տարբեր շրջաններից 10-15 հազար զորք։ Հիմնականում հիմա նայեք, նայեք։ Ես որ ասենք փորձեմ իր քայլերը հաշվել, ես կասեմ այդպես։ Ես կբերեմ այդ զորքը հիմնականում Երևանի եւ հարակից շրջանների ծառայողներ, հրամանատարները առավելագույն հավատարիմ Պապիկյան Սուրոյին, կբերեմ ամսի 28-ին։ Ունի այդպիսի հրամանատարներ։ Կան, կան, այո, կան։ Շտաբի պետ կա, շտաբի պետը հայ ազգանունով է, չէ, շտաբի պետը հայ ազգանունն է, Ռուսաստանի քաղաքացի, կինն էլ ռուս, Ռուսաստանի քաղաքացի, այնտեղ սովորած, գլխավոր շտաբը ակադեմիա ավարտած, հա, բայց իրեն հավատարմում են ծառայում։ Չէ, կարծեմ։ Ասերյան, այո, տեսնում եք։ 5 в одном տարբերակն է։ Ահա։ Հիմա ես կարծում որ 28-ին այդ զորքը կբերի, որոնք կմասնակցեն շքերթին, եւ զորքին գիտեք ինչ կանի։ Արձակուրդ կտա 10 օր։ Որոնք այդ արձակուրդի վկայականով կարող են դյուրին կերպով մասնակցել ընտրություններին, իսկ եթե զինվորը տանն է, սկզբունքորեն նայեք այդ ընտանիքի անդամների քվեարկելու իրավունք ունեցող անդամների վերաբերմունքը Փաշինյանին։ Այդ լավ օրով իրենց երեխեն կամ իրենց թոռը տանն է, բայց չգնանք մի հատ Փաշինյանի օգնին էլ քվեարկենք։ Հոգեբանորեն դա ազդում է վստահաբար։ 10 օր արձակուրդ եւ ամենակարևորը 10 օր արձակուրդը լրանում է ամսի 7-ին։ Իսկ եթե 7-ին ընտրություններ է լինում, դեռևս անձնակազմը, այդ զին անձնակազմը չի գնում զորամասեր։ Գուցե հանձնարարական է։ Մի րոպե, շարունակությունը լսեք, շարունակությունը իմ կարծիքով ամսի 7-ին 10 օրը լրանում է, դե 28-ը շքերթ է, հանեցիք, չէ, 29, 30, 31, 3 օր եւ 7 օր ամսի 8-ի առավոտյան այդ անձնակազմը պիտի գնա ուր մշտական տեղակայման վայրը, զորամասեր, չէ։ Իսկ ինքը չի գնում, ինչու։ Բա որ ամսի 8-ի առավոտյան Հայաստանում սկսեց ներքաղաքական ցնցում, 10,000 հավատարիմ հրամանատարներով զորքը այստեղ որոշիչ է։ Որոշիչ է։ Էդ էլ ձեզ լուծումը, թե ինչու պրակտիկ։ Ես միշտ մտածում եմ, պրակտիկ։ Բայց կարող է հանկարծ թարս բուսնի, չէ՞։ Եկեք այսպես, հա, իրենք հաշվում են, որ ոստիկանությունը հանկարծ ու այս գվարդիան ինչի համար սարքեց, գվարդիայի իմաստը ո՞րն է։ Ինքը ոստիկանությունից փորձեց հավաքել եւ հավաքեց ըստ իրա այն հրամանատարներն, հրամկազմը, որոնք անվերապահ իր ցանկացած ապօրինի հրաման կկատարեն։ Բայց դրան եւս այլընտրանք է պիտի ունենա։ Այլընտրանքը իմ կարծիքով մայիսի 28-ին հաշվետվություն կամ զորավարժությունների ժամանակ, ասենք 10,000-ից ավել, եթե բերեն։ Կարծում եմ 10,000 կարող է բերեն, բայց 2,000-ը մասնակցի շքերթին, ի դեպ ասեմ, 8,000-ը զորամասերում, զորանոցներում մնան, որոնք կմասնակցեն ընտրություններին, վստահաբար եւ իրենք ձայնը կտան Փաշինյանին, իրանց ընտանիքի անդամները կտան, պլյուսը էլի, այսպես պլյուսները ավելացնենք։ Եւ ամենակարևորը, որ 8-ի առավոտյան այդ բերված զորքը հրամանատարներով Երևանում կլինի։ Իսկ եթե հանկարծ Աստված մի ասի ներքաղաքական ցնցումներ լինեն, ինքը վստահ է, ասենք, որ երկրորդ գործիք ունի։ Իրավապահ համակարգից զատ ձեռքի տակ նաև կա երկրորդ գործիքը։ Ի դեմս այդ, ասենք, 10,000 զինծառայող։ Բայց մենք չենք մոռանում, որ այս նույն զինվորների, սպաների աչքի առջև է եղել այն, որ իրենց սպաներին եւ այլն եւ այլն գերի են վերցրել, ճիշտ է։ Իրենց աչքի առաջ է եղել, ընկերներ են կորցրել, հրամանատարներ, 15 մոխրացած զինվորներ, տեսել են դա եւ այդպես էլ չբացահայտվեց դա, չգիտեմ, ԱԹՍ-ներով են հարձակվել թուրք ադրբեջանցիները, ինչ է տեղի ունեցել։ Այս տեսել են, չէ՞, այս ամենը։ Տեսել են, որ մեր բոլոր բարձունքներն ու դիրքերը Սյունիքի, Գեղարքունիքի, Տավուշի ուղղությամբ հանձնվել է այս իշխանության ժամանակ թշնամու։ Տեսել են։ Տեսնում են, որ այսօր այդ բոլոր սահմանամերձ գյուղերը, այդ բարձունքները դա կրակա թիրախավորված են, ճիշտ է, տեսել են։ Պարզ է, չէ, եթե սա տարածվեց, որ մենք կա ինչ որ անցակետեր, ինչ որ տեղեր, որ հայ զինվորները անցնում են ադրբեջանցի զինվորների մոտով, գիտեն, չէ, դրա մասին։ Այսինքն, հո իրենք ինքնասպան չեն, այս մարդիկ ինքնասպանություն չեն գործում։ Ի վերջո, չգիտեմ, ի վերջո պիտի ինչ որ մի պահի, երբ որ տեսնեն, որ մի հատ ուժ է եկել, որ կարող է թշնամի ուժին ճանապարհել, ես մի վայրկյան չեմ կասկածում, որ այս մարդկանց մեջ կխոսի սթափությունը։ Նույն սպաների մեջ, նույն այն ձեր հայ ազգանունով, չգիտեմ ինչ արյամ շտաբի պետի, որ այդպես սիրուն գնաց միս տվեց, կերակրեց, լողացրեց ու ադրբեջանցի զինվորներին ուղարկեց, մեր գերիներն էլ մինչև հիմա այնտեղ են ու մասնատված կանանց մարմիններն էլ խոշտանգված այդ մենք մերոնց գյուղից բան կար, չգիտեմ, 2 ամիս հետո նոր, չգիտեմ, մասունքներն անգամ չտվեցին, թե տվեցին, թե ինչ արեցին, չգիտեմ, բան, չէին կարողանում անգամ իջեցնել, այդ վիճակում է։ Տեսել են, չէ, այդ ամեն ինչը, լավ, կամ ասենք մի ամբողջ հայրենիք է տվել, մի օր պիտի այս սպաների մեջ խոսի ինչ որ մի բան։ Չէ, կարող է հանկարծ ինչ որ պայտա, այնպես որ սենց հստակ չասենք էլի, որ Նիկոլը բանը դա կանի, դա կփորձի, բայց Անժելա, ժողովուրդ ասում է մի վայրկյան խեղդովը ինչից էլ է կախվում։ Դե հիմա այս մարդը եթե մնացել է փրփուրը, փրփուրից էլ պիտի կախվի։ Ոնց։ Բա ինքը ուժ ունի, հրաման ունի, գումար են տալիս, բանակը ենթարկվում է, իրեն գնահատում են, ոստիկանություն, բա այդ գործը ես նոր ասի, ինչու մենք խորոված փարթից բերեցի մինչև այստեղ, որտեվ ժողովուրդը ինքը չկա այնտեղ, չունի, այդ հենարանը ինքը չունի, փողոցը իրենը չի, անգամ քեֆ ուրախություն տաշի տուշի ժամանակ ժողովուրդ չկա, չունի, վարչական ռեսուրսը ցանկացած պահին դյուրին կերպով թռնող է։ Եվ չես 5 րոպեում ինքը գիտի դա, ինքը տեսել է։ Հիմա մնացել է, ես դրա համար եմ ասում, մնացել է ոստիկանությունը։ ԱԱՑ-ն վստահաբար չի կատարի։ ԱԱՑ-ն հրաշալի գիտի, որը որից հետո է։ Մնացել է ոստիկանությունը։ Դե ոստիկանության հետ էլ մի 10,000 զինծառայող։ Բայց տեսեք, նաև ինքը այս անում է, սիրելի հայրենակիցներ, ինքը նաև մի քանի անգամ խոսեց, դիմեց, որ հասկացրեց էլի Ադրբեջանին, Թուրքիային, որ դուք վատ բան չմտածեք։ Սա պետք է ժողովրդին մոլորեցնելու համար, այսինքն հանկարծ ձեր մտքով չանցնի էլի, որ ես երկու հատ ձևական ինչ որ զենք բան եմ ցույց տալու, որ դա հանկարծ ձեր ուղղությամբ չի լինելու։ Այդ ուղղակի պետք է մոլորեցնել այս ժողովրդին տանել։ Բայց պարոն Նահապետյան, մենք ես չէի ուզենա, որ թերագնահատենք իրեն, ինչու՞, որտեվ ինքը, տեսեք, ինքը համար նախ ինքը ունի շշմելու էներգիա, անսպառ էներգիա։ Ես չգիտեմ, շատերն ասում են, որ սատանային բնորոշ էներգիա, մարդ կա չի հոգնում։ Ասում են սատանան էլ չի հոգնում, էլի։ Հիմա ես չակերտների մեջ եմ ասում, չասեք այդ մարդուն այդպես եմ ասում, բայց այս մարդու էներգիան անսպառ է եւ տեսեք, մտնում է ժողովրդի մեջ եւ ինքը ինչ է անում, ստով, մոլորեցնելով, բանով ինքը դեռ շարունակում է։ Սա ինչի համար եմ ասում, որ այն ընդդիմադիր ուժերը, որ մտել են պայքարի մեջ, իմիջիայլոց դուք խայտառակ վատ եք աշխատում, շատ վատ։ Ինքը տեսեք ինչպես, ինքը չի մտածում ժողովուրդը իրան ինչ կասի, ինքը չի մտածում ինչ, ինքը իր սուտը ունի, իր պատճառաբաց իր էներգիան, իր վրա տալուն, իր ձևը ունի, տեսեք ոնց է աշխատում, բայց եւ այս երեք, ես երեք ուժերի մասին եմ, հա, հիմնականում խոսում։ Երեք ուժերը բավականին բան կաշկանդված են։ Ի դեպ, այստեղ շատ ինքը, ես ուզում եմ մեր հայրենակիցներն էլ իմանան, պարոն Նահապետյան, դուք էլ կհամաձայնեք, որ ինքը, տեսեք, շատ իբր թե հաղթողա պրոբլեմ չունի բան, բայց ինքը նաև վախեցած է, որտեվ իմ կարծիքով երկու հայ կա, որ ունեն մեծ ժողովրդականություն, մեծ։ Դա Վարդան Ղուկասյանն է, Գյումրու քաղաքապետը, եւ ինքը այն բացառիկներից է, որ ճիշտ լեզվով եւ ճիշտ խոսույթով է խոսում հայ ժողովրդի հետ։ Իրա բարձրացած բոլոր հարցերը շեշտել, ինքը ասում խոսի հայ ժողովրդի մտքի ու սրտի հետ, շատ նման է, շատ ժողովրդական է։ Եւ երկրորդ մարդը, որ այդպիսի ժողովրդականություն ունի, դա գիտեք ինչից է ստեղծել, որտեւ իր կերպարը շատ հայկական կերպար է, հայի կերպար է, եւ ինքը ունի դրական էներգիա եւ մեծ բան է ստեղծել իր շուրջ, որ այս մարդը միայն ահռելի միլիոններ ու միլիարդներ է տվել հայ ժողովրդին, մեծ բարերար է Սամվել Կարապետյանը։ Տեսեք ինքը ինչ է արել, երկուսին էլ հեռու է մղել, երկուսին էլ թույլ չի տալիս։ Օրինակ այդ երկու կերպարն էլ, եթե մտնեին ժողովրդի մեջ, ես կարծում եմ շատ շահեկան, այսինքն այստեղ էլ, սիրելի հայրենակիցներ, իմացեք, որ ինքը ինչ անազնիվ եւ կեղտոտ պայքար է տանում։ Այստեղ ոչ մի ազնվության բան, արդար բան, պայքարի մասին խոսք լինել չի կարող, որտեվ երկու ուժեղ մրցակիցների ինքը մեկուսացրել է։ Ինչ որ կիսատ պրա թույլ են տալիս, որ Սամվել Կարապետյան ինչ որ դուք ասում եք, Սամվել Կարապետյանը մտնի ժողովրդի։ Բագրատ Սրբազանը նաև, այո, այո, նաև Բագրատ Սրբազանը։ Հիմա տեսեք, այդ երկուսը, երեքին էլ ինքը, դե հիմա այս պայքարի բանով եմ ասում, երեքին էլ եւ երկուսին, Վարդան Ղուկասյանին եւ Սամվել Կարապետյանին ինքը ուղղակի այսպես բանով մեկուսացրել է։ Բայց մեր ընդդիմադիրները, ես չգիտեմ, ես կուզենայի սրա մասին խոսեիք, պարոն Նահապետյան։ 4 պատերազմ բերած մարդը, եթե դեռ խոսում է պատերազմի եւ պատրաստվում է հրեշը բերել վերջին պատերազմը Հայաստանը կործանել, բայց դեռ կարողանում է իր խոսույթում ասել, որ չգիտեմ, պատերազմ բերողը մյուսներն են, ներողություն եմ խնդրում, բայց դուք խայտառակ ընդդիմություն եք, որ դուք ուղղակի իր բերանի մեջ չեք լռեցրել, ինքը պիտի իրավունք չունենար, համարձակություն չունենար սրա մասին խոսել։ Մեկ ուրիշը, եթե հղի կնոջը ավտո վրաերթով, ավտոյի տակ, չգիտեմ, սպաներ, եթե նորմալ ընդդիմություն էր, այդ մարդը պիտի մի ժամ չմնար իշխանության, ճիշտ է թե չէ։ Դե հիմա կա։ Այս մարդը մնացել է իշխանության, հայրենիքը կործանել է, այսքան մարդ զոհել է, պատերազմ բերել է եւ ինքն է դեռ համարձակվում ասել, որ ես չեմ պատերազմ բերողը, պատերազմ բերողը, բա սատկացեք դուք։ Սամվել Կարապետյանի թիմն է սատկած, Ռոբերտ Քոչարյանի թիմն է սատկած, Ծառուկյանի թիմն է սատկած, վախեցած, Թաթոյանի թիմն է, էս պիտի լռեցնեք բերանի մեջ, թույլ չտաք, որ սա խոսի, ասեք, դու այ պատերազմ բերող, դու այ պատերազմի հրեշ, դու ով ես, որ այդպիսի բան ես ասում, ինչով եք բա դուք զբաղված, ծրագրեր եք բացատրում, թե գրում եք կապիկություն եք անում ժողովրդի մեջ։ Ժամանակ չկա, արդեն 20 օր է մնացել, խելքի եկեք։ Կամ էլ չեն գիտակցում ինչի մեջ ենք, պարոն Նահապետյան, չեն գիտակցում, ընդդիմության լիդերները չեն գիտակցում։ Չգիտեմ։ Ես կարծում եմ ընդդիմության լիդերները նաև լսում են այն մարդկանց, ովքեր իրենց խորհրդականներն են, ովքեր մասնագետներն են, բնականաբար, չէ, վերջին հաշվով։ Հա։ Ես կարծում եմ, ստեղ ավելի շուտ պատասխանությունը ոչ թե երեք լիդեր ունեն, ես իմ սուբյեկտիվ գնահատականն, այլ այն թիմը, որը մշակում է, պլանավորում է հիմնական նարատիվները եւ փորձում է կյանքի կոչում։ Այսինքն տենց վախ որած կիսատ պռած, չգիտեմ ինչ որ գնալ դահլիճներում, չգիտեմ ինչերում, կամ գնալ ժողովրդի հետ հանդիպման կապեցիա, տանը մի կապիկություններ, այդպես պիտի հաղթեք։ Էդ ա ձեր հաղթելու ճանապարհը։ Գիտեք ինչի է այդպես, որովհետև իրանք չեն գիտակցում, թե ինչ է մեզ սպառնում 7-ից հետո։ Ես ասեմ, Անժելա, ես ասեմ, Նիկոլը իշխանությունը պահելու մոտիվացիան շատ ավելի բարձր է, քան երեք ուժերի, ոչ թե առաջնորդների, տեսեք, ես առաջնորդներին չեմ ասում, այն թիմերի, այստեղ առաջնորդի որոշումը թիմերի տված վերլուծությունների գնահատականների վրա է։ Եվ պարտադիր չի, որ անպայման թիմերի առաջնորդները այս նրբերանգները իմանան, իսկ այնտեղ մասնագետներ կան։ Դա մասնագետների խոսքն է, ինչպես են հիմնավորում, թե ինչ քայլեր պիտի արվի։ Եվ այդ թիմերի մոտիվացիան իշխանությունը ընտրություններով վերցնելու շատ ավելի ցածր է, քան նորից եմ ասում Փաշինյանի իշխանությունը վախեցած են, չէ, վախեցած է Ծառուկյանի թիմը, ասեք, տո 4 գլխանի պատերազմի, եսի ինչ, դու ով ես որ խոսես շենացրած մարդկանց մասին այդպես։ Երեք լիդերներն էլ շենացնող մարդիկ են, չէ՞ եղել, հաղթած մարդիկ են եղել։ Այո, այո։ Կամ Քոչարյանի թիմը փոխանակ կանգնի ասի 10 տարվա խաղաղություն բերած մարդուն դու ո՞նց ես համարձակվում, 10 տարի լիարժեք խաղաղություն ա եղել, դու ո՞նց ես համարձակվում այդպիսի բան, բա քնածեք դուք։ Այդ արդեն թիմերի, իմ կարծիքով թիմերի խնդիրն է այստեղ։ Ար զարթնեք, ասեք 4 գլխանի հրեշավոր պատերազմ բերող, 4 գլխանի հրեշ պատերազմ, ինչը վախեցած եք, թե չեք գիտակցում, թե այդպես որոշել եք, ախպեր ջան, ոնց ես, այն մեկի առաջնորդը մտնում է գյուղի մեջ, լավ եք, ախպեր, ախպեր ես, լավ ես, արի խմենք, այն մեկն էլ չգիտեմ ինչ ա խոսում։ Այստեղ քարոզչությունն է եւ քարոզչության պատասխանատուները։ Դե Սամվել Կարապետյանի թիմի մասին չեմ ասում, տենց բարի, դոբրի, տենց լավ է Սամվել Կարապետյանի կերպարն էլ կա։ Ձեզ չերևակայեք, այդ ինչ որ կա, այդ Սամվել Կարապետյանի կերպարն է, որովհետեւ շատ ժողովրդական է, շատ դրական է եւ ահռելի բան ունի արած, ժողովուրդը բնազդով հասկանա, որ իրանց տղեն է։ Գիտեք, չէ, ժողովուրդը տենց ինքը բնազդային բան։ Հա։ Այո, ինքը զգում է, այդ իրան նման է, իր տղեն է, իրան նման տղա է։ Ոնց որ Ռոբերտ Քոչարյանին միջազգային Այս Նիկոլի արածը, որ ինքը ցույց տա, որ ինքը ժողովրդի մեջից եւ ժողովրդի հետ է։ Դե ժողովուրդը գնաց ասեց ուր է խորովածը։ Այ հիմա սա կարևոր ցուցիչ է, ի դեպ ասեմ։ Փաստորեն ժողովուրդը այլևս Նիկոլն ասում է դու մեր տղեն չես։ Եվ Նիկոլը ասում է նորից երկու հենարան, ոստիկանություն, որի երաշխիքով նաև հետո բանակը պիտի լինի։ Ուրիշ բան չունի։ Իսկ ընդդիմության պատասխանատուները, ես կարծում եմ, քարոզչության մեջ որոշակի ճշգրտումներ պիտի անեն, շեշտադրումներ պիտի անեն, որ իրենց համախոհների եւ մեր այն պասիվ ժողովրդի այն մասի, որը որ դեմ ա Նիկոլին, բայց չի գնալու ընտրությունների, այդ մարդկանց տներից հանելու խնդիր կա։ Ամբողջ քարոզչությունը դրան պիտի միտված լինի։ Ես չեմ հասկացել եմ, որ բացի այն, որ այս հրեշ թուրք դավաճանը, ես կարծում եմ, այս երկրի խնդիրը նաև այդ դեկորատիվ տղերքներն է թիմերի մեջ, որովհետեւ դեկորատիվ, ակուրատն է, ինչ որ սենց բան անում, լսեք, այս մարդը սենց թևերը կշտած մտել է վայրենու նման ավիրում է, այնտեղ իր մեր հետ ինչ որ սենց բան կռիվ են տալիս։ Այդ տվեք, տեսակ ինչ, 8 տարի է ինչ է անում։ Հիմա ցավոք սրտի բոլորիս է այդ սպա։ Իմիջիայլոց իր թիմին էլ է սպառնում, ասենք թե Ալենը, Արենը, Ալեն ինչ է անունը։ Ալեն Սիմոնյան, հա, ասենք թե Ալենը իր ես իմ ինչի հետ հասցրեց թռավ, էն է չգիտեմ, մամային կհասցնի վերցնի, թե չէ, կհիշի, թե չէ։ Ասենք մի 5 հոգի թռան։ Է բոլորից մեկը այսօր եկան, այս 300 ադրբեջանցիները, 300,000։ Դու 300,000 էլ չէ, պարոն Նահապետյան, 50 հոգի էլ գան, հետևից թուրքական զորքը մտնելու, ասելու եկել եմ իրանց պաշտպանեմ։ Չեք հասկանում ինչ ա լինելու։ Չէ, այս հայ ժողովուրդը իր կենցաղով է։ Կենցաղի մեջ նստած ինչ որ սենց բան հարցեր ա լուծում, այն Մհերին էլ գցել եմ, Մհեր, մեռանք է, Մգեր։ Մհերա թե Մգերա, ինչ ա դրա անունը։ Մգեր։ Մգեր, գնա Ռիտա Սարգսյանի գերեզման մի հատ տենց կանգնի։ Ուրիշ բան չունեմ քեզ, չնայած ես միշտ անհարմար եմ զգում, որ տես թյուրիմացությունների մասին խոսում եմ։ Բան էր, գնացել էր այդ մարդկանց մեջ, էս կերպարն եմ ասում, դե էս են Իվետա ինչ ա անունը, Իվետա Մուկուչյանին ինչ ասեմ, այն իրա տեղը գտել ա այս կյանքում, մեր կա, կիսամեր կա, չգիտեմ ինչ է, իր համար ղժղժում ա։ Դրան ինչ ասես։ Լավ, գանք ավելի լուրջ թեմաներին, ձեր խոսքում։ Դե ասեցինք, ինչ որ պետք էր ասվեց։ Շատ լուրջ պիտի այս ամիսի մասին իրանք մտածեն։ Գանք մեր աշխարհակալ Իմիջիայլոց դրոշի այրման հետ կապված, որ դու տենց հիստերիայի մեջ ընկար, Նիկոլ։ Հիմա դե զարթնել ես առավոտ, այ սատանա, զարթնել ես մի հատ, գորշ գայլերի նշաններ են ցույց տվել, Թուրքիա, ադրբեջանցիները լծված են, վխտում են Հայաստանում, գնացել են Եռաբլուր, հռհռում են, նկարահանում են, դե բա արձագանքի։ Ախ, էս քո հայրենիքը չի, Նիկոլ։ Մի հատ արձագանքի էլի։ Լավ, էս քամից հետո դեռ մարդ կա, հայ կա, որ պիտի գնա իրան ձայն տա։ չէ թող արձագանքի, դուք տեսաք սոցցանցերում ինչ էին անում ադրբեջանցիներն ու թուրքերը։ Բա արձագանքի, այդ սրբության սրբոց, հա, Թուրքիայի դրոշը։ Այսինքն թուրքը պիտի ասի դու իմ թրի վրա մի հատ մսի կտոր ես, գալիս եմ քեզ ոչնչացնեմ, հայ պատանին պիտի ասի արի ապրես, արի ընտանիքս փրթի, պիտի դրոշը չայրի, հա։ Բա այն որ դրոշի վրա ոտքերը մաքրելով գնում են, բան չի մի անգամ չարձագանքեցիր Նիկոլ։ Ադրբեջանցիները քանի պատկեր կա, չէ, ոտքերը ասենց սրբելով, սրբելով ոտքը, բա հաչացեք։ Բա ասեք, ես ում դրոշի վրայով ես գնում, Հայաստանի պետության վրա, ես ինքնիշխանության վրայով, Նիկոլ, մի հատ բառ ես գտե, ինչքան ինքնիշխանություն ես ասում, այդքան Հայաստանի տարածքները հանձնում ես։ Բա մի հատ ասա։ Շատ լավ, էս Իրանի հետ Դոնալդ Թրամփի մասին, էս մահափորձ եւ Մալի, խնդրեմ։ Մահափորձ։ Դոնալդ Թրամփի, այսպես ասենք, որպես կումիր նախագահ, որի գործ ինքը շարունակում է, դա Ռոնալդ Ռեյգանն է։ Ի դեպ ասեմ, Ռոնալդ Ռեյգանի նկարը իր աշխատասենյակում է եւ այն կարգախոսը, որով Ռոնալդ Ռեյգանն է վարել եւ հիմա ինքն է։ Արդարությունը ուժով։ Իսկ արդարությունը ԱՄՆ շահն է, այսինքն ԱՄՆ շահը միայն ուժով։ Մնացածը հեքիաթների դաշտից է։ Հիմա ուրեմն 982 թվականին փաստորեն վիրավորվում է նաև Ռոնալդ Ռեյգանը։ Նախագահ եղած ժամանակ մահափորձ է կատարվում իր վրա։ Եվ հիվանդանոցում ինչ է ասում, գիտեք։ Ասում է՝ հուսամ դուք ընտրել եք հանրապետական թեկնածուին։ Բուժ պերսոնալը միաձայն պատասխանում է. այս պահին բոլորս հանրապետական ենք։ Հիմա Տրամփի վրա մահափորձ կատարվում է կողքի շենքի հարևան դալանի 7-րդ հարկից 3 փողոց են կողմ։ Եվ բոլորը տեղ գնահատում են, որ մահափորձ է։ Մարդիկ նստած ուտում են, խմում են, հանգիստ։ Կանայք կողքի շենքի դալանի 3 փողոց էլ են կողմ։ Հա։ Հետո մարդիկ կանայք այնտեղ թանկարժեք շամպայններ, գինիներ, կոնյակներ վերցնում են, դնում են թևի տակ, գնում են, սրանք չորեքթաթ բեմից փախնում են։ Կարևորը որ մամուլի քարտուղարը շատ կարևոր է։ Տրամպի ինչ է։ Ասա թե մի ճիշտ բան ուզում ես իմանաս կամ տան դեբիլից, կամ երեխուց իմացի կամ տան դեբիլից։ Հիմա այդ ասել ես, չէ՞։ Ասեց, հա, դե այդ մահափորձից առաջ ասում այսօր կարող է կրակոց լինի։ Ուշադիր եղեք, նենց որ բոլորը այդպես հեռախոսները միացած, հա, այդպես մի երեք փողոց են կողմ այդ կրակոց եղավ, հետաքրքիր է մի կրակոց որսորդական հրացանով, ասում են վիրավորվեց, չի վիրավորվել, այդ աշխատողի վրա որ կրակել են, նա զրահաբաշխոնով է եղել, իրան են կրակել, այդպես չեն սպանել, բռնել են, ասենք մի հոգեկան հիվանդ, բայց ամենակարևորը որ դրանից հետո այդ Ռեյգանի մահափորձից հետո նույն նմանությամբ ի դեպ ինչ է ասում բանը Տրամպը, ճեպազրույց է տալիս եւ միտք է արտահայտում, որ այդ կալիֆոռնիացի ուսուցիչ Ալենը, այդ դրա անունը թե ազգանունը Ալեն, հա։ Ուրեմն ինչ է։ Անունը թե ազգանունը Ալեն։ Մարիա։ Հա, չէ, այդպես է։ Ասում այսա։ Եվ ինչ է ասում այդ դեպքից հետո նախագահ Տրամպը, ասում է, հուսամ, որ ինչպես Ռեյգանը հիվանդանոցից անձնական ձեռագիր նամակ ուղարկեց Սիենի Լեոնիդ Բրեժնևին, այնպես էլ հա, էսի ես մեր ցանկությունն է, Տրամպը կզանգի Պուտինին, բայց Տրամպ ասում է, որ այս դեպքը Ամերիկան կհամախմբի իր նախագահի շուրջ։ Այս երեք փողոց են կողմ, որ այդ դեպքը տեղի ունեցել։ Չէ, այն կողմ դալանից, ոնց ասեցիք, 7-րդ հարկի դալանից երեք փողոց են կողմ, այդպես շենքի, հա, բակում օդ է կրակել երևի, թե չէ հասցրեց կրակի։ Ալենը, անունն է թե ազգանունը։ Ազգանունն է։ Թոմաս, ազգանունը, Ալենը ազգանունն է։ Դե հիմա այդ հիմա պատական ստացվել է։ Մեր Ալենը հետ կապ չունի, էլի։ Հաստատ։ Հաստատ։ Հիմա սա ինչի համար եմ ասում, այսինքն սա հիմա ուշադրություն դարձրեք, քանի որ վարկանիշը կտրուկ ընկել է, ցանկացած հատուկ օպերացիաներ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունում, երբեք ձեր մտքով չանցնի, որ նման բաներ կարող է չարվի, ի դեպ, նման կապիկությունների դաշտ, էլի։ Հիմա ինչ վերաբերում է Մալիում, Մալին մեր հետ ինչ կապ ունի։ Ուրեմն պարզում է Մալին մի երկիր է, երեկ սպանել են պաշտպանության նախարարին, մոտ 10,000, այսպես ասենք, ինտերնացիոնալ զինված ավազակախումբ, որի մեջ մտնում են Ֆրանսիայի, Բրիտանիայի, ուրեմն Ուկրաինայի, Իսլամական պետության, ուշադրություն դարձրեք։ Սա մի հատ նոր ինտերնացիոնալ է, որի մեջ արդեն Եվրոպան իր վարձկաններին եւ Ուկրաինան իր զինծառայողներին մտցրել է։ Սա ինչով է կարևոր, որ իրենք կռվում են կառավարական զորքերի դեմ, Մալին ինքը հայտնի է որպես տարածք, որ ունի նաև շատ ուրան, որտեղ Ֆրանսիային դուրս են դրել, դե Ֆրանսիան 3 պետությունից աֆրիկական դուրս դրվեց, որտեղ ուրանի հանքերն էր, հա, կոպեկներով տանում։ Եվ սա կարևոր է, որ այնքանով, որքանով, որ Եվրոպան հիմա ստեղծում է իր բանակը, վստահաբար, իսկ այդ բանակը, որը ստեղծում է, դա Ռուսաստանի դեմ պատերազմող բանակ է։ Ասենք, եթե բաժանենք, Ֆրանսիայի նախագահը ասել է, որ ինքը կվերցնի եվրոպական երկրներին իր միջուկային հովանոցի ներքո, ասել է։ Այսինքն միջուկային հովանոց ֆրանսիական ծանր զրատեխնիկան, հիմա ես ասում եմ եվրոպական որ երկրներ ինչ մասնակցություն են ունենալու։ Եվ այդ ամեն ինչը Ռուսաստանի դեմ նոր ալիք է բարձրացնելու ռազմական առումով։ Ծանր զրատեխնիկան գերմանական, ուշադրություն դարձրեք։ Ուրեմն նավերը, նավատորմը բրիտանական, թեթև զրատեխնիկան արտադրողները եւ օդուժը Իտալիա, Իսպանիա եւ Ֆրանսիա։ Ամենակարևորը կռվողը, ով պիտի զոհվի այդ պատերազմում, Ուկրաինան, ամենամոտիվացված բանակն է։ Ռուսաստան դեմ այսօր մի մոտիվացված բանակ կա, զինվորը, զինծառայողը պիտի լինի ուկրաինական։ Ընդ որում այս առաջարկը բանակ լինելու, ստեղծելու եւ Ուկրաինայի առաջնորդությամբ առաջարկումն է ոչ ավել ոչ պակաս Զելենսկին, այսինքն Բրիտանիային։ Հիմա կենացներն, ինչպես ասում են, քաղցրանում են, ուշադրություն դարձրեք, որ Ռուսաստանի դեմ նոր ալիք է բարձրանում եւ Ռուսաստանին Մալիում դեպքեր ուղղակիորեն այդ նոր ինտերնացիոնալի առաջին բանն էր, փորձն էր, որը ռուսական ուժերը, որոնք այնտեղ գտնվում են Մալիի կառավարության հրավերով, Մալիի կառավարական ուժերի հետ միասին փորձում են հակադարձել զինված առումով իհարկե այդ զինված հեղաշրջմանը։ Եվ այդպիսի զինված հեղաշրջումներ արդեն նոր ինտերնացիոնալով։ Այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, այդ ինտերնացիոնալի մեջ մտնում են եւ եվրոպական երկրները, ՆԱՏՕ-ի անդամ երկրները, եւ իսլամ արմատականները։ Երբևիցե նման բան չէր եղել։ Իսլամիստ արմատականը ուս-ուսի կռվում է ուկրաինացի ազգայնականի եւ եվրոպացի քրիստոնյայի հետ։ Պատկերացնում եք ինչ ինտերնացիոնալ է։ Իսկ բուն նպատակը այդ ինտերնացիոնալի կրկին Ռուսաստանն է, կրկին մեր հարևան Իրանը։ Հիմա եթե գանք արդեն այս վիճակից Իրան, ինչ է կատարվում Իրանում։ Ուրեմն ԱՄՆ նախագահը հերթական անգամ հաղթել է, սա արդեն 30-40-րդ անգամ հաղթել է Իրանին։ Այդ հաղթանակից հետո, բայց ուզում է նորից բանակցել, որ Իրան իրան լավ պահի, ոնց որ այդքան լավ չի պահում։ Ի դեպ շատ կարևոր մի փաստ եմ ուզում արձանագրել, որ այս գործընթացում մի պետություն, որը մեր ոչ բարեկամ երկրի առ երևույթ դաշնակիցն էր, բայց պարզվում է այդքան էլ դաշնակիցը չի, եւ ինքը լրիվ այլ ճամբա, խոսքս Պակիստանի մասին է։ Այն որ Պակիստանում Իսլամաբադում է տեղի ունենում բանակցությունները, սա խոսում է Իրանի նախընտրության մասին, այսինքն Իրանն է որոշել։ Իսկ Իրանը բնականաբար չի կարող թշնամի կամ չեզոք պետության տարածքում բանակցություններ վարել, որտեղ իր ղեկավար անձնակազմի անվտանգության ապահովման խնդիր չէ կարող է լինել։ Հետևաբար Իրան Պակիստան հարաբերությունների մեջ շատ հետաքրքիր նոր երանգներ, միգուցե կան, մենք չենք նկատել, չենք ուսումնասիրել, չենք գնահատել, բայց նոր երանգներ կան։ Առավելս որ այնպես Պակիստանի զինված ուժերի, այսպես ասենք, գլխավոր շտաբպետը, որը այլ անվանում ունի, բայց թիվ 1 պատասխանատուն է զինված ուժերի, վերջերս եկավ Թեհրան եւ որին դիմավորեց Իրանի արտգործնախարար Արաղչին։ Այն ջերմ գրկախառնությունը, որ եղավ, ընդ որում Պակիստանի այդ անձնավորությունը պատասխանատու ինքը զինվորական համազգեստով էր եկել եւ իր ամբողջ պատվիրակությունը զինվորական, սա պատական չի։ Այսինքն սա մեսիջ է, որ Պակիստանը այս հարցում Իրանի հետ է։ Ամերիկայի սա շատ կարևոր է, որտեղ Պակիստանի հիմա համագործակցությունը Չինաստանի հետ բավականին մտերմիկ է, այսինքն կարելի ասել Պակիստան-Չինաստան տանդեմով են հանդես գալիս եւ այստեղ արդեն եւս երկու պետություն է այս երկուսի հետ մտնում ընդհանուր դաշտ՝ Իրանն ու Ռուսաստանը։ Այսինքն ես արձանագրում եմ, որ հիմա գործնականում կա հետեւյալ դաշինքը։ Սա շատ կարևոր է Պակիստանը պահում, ինչու, որտեղ Պակիստանը մեր ընկալումներով Ադրբեջանի դաշնակից պետությունն էր, բայց պարզվում է այդքան էլ այդպես չի։ Պակիստանը դաշնակից է Չինաստանի, Իրանի։ Ինֆորմացիա գնաց, որ նաև և Ռուսաստանի։ Միացյալ Նահանգների հետախուզությունն էլ դա էս ներկայացրել, որ չի կարելի վստահել Պակիստանին։ Ես դրա մասն եմ նաև խոսում, որ Պակիստանը հիմա վերաճշգրտումներ է արել եւ ինքը գտնում է այն ճամբարում, որտեղ Իրանն է, Չինաստանը եւ Ռուսաստանը։ Մեզ համար շատ կարեւոր է, առ երևույթ դա առաջնային չի Հայաստան պետության համար, բայց ես կարծում խիստ առաջնային է, որտեղ Պակիստան-Ադրբեջան հարաբերությունները վերջին տարիներին բավականին ջերմ էր եւ Ադրբեջանի հատուկ նշանակության Yaşamaz ստորաբաժանումը սովորաբար պատրաստվել է Պակիստանի լեռնահարաձգային ստորաբաժանումների հետ միասին, միասին զորավարություններ եւ այլն եւ այլն։ Բայց հետաքրքիր է, թե ինչու Պակիստանը նման ուրեմն կեցված դրսևորեց։ Օրինակ Կաշմիր նահանգ կա, որտեղ Հնդկաստանը եւ Պակիստանը վիճում են, թե ումն է, հա, այդ տարածքը, հիմնականում այդտեղ նաեւ փուշտուններ են բնակվում, եւ այդ վեճի պահով մի աշխարհում պետություն կար մինչեւ 2019 թիվը, որը Կաշմիրը ճանաչել էր որպես Հնդկաստանի տարածք։ Դա Իսրայելն էր։ Երկրորդը գիտեք որ պետությունը ճանաչեց։ Թուրքիան։ Ոչ։ Ձեր մտքի թռիչքը մի քիչ ավելի բարձր։ Փաշինյան Նիկոլ, 19 թիվ Հնդկաստան։ Ուրեմն 19 թիվ Հնդկաստան, Փաշինյան Նիկոլը Շատ սխալվեցի, պարոն Նահապետյան։ Հա, Թուրքիա ասելով, հա։ Չէ, ես նկատի ունեմ, ասենք նման բան ասել, դուք հասկանալի է, չէ, որ Պակիստանը մեծ հաշվով այդ տարածքի համար երկարաձիգ արդեն շուտով մի 80 տարի է, որ պատերազմ է մղում, ինչ Պակիստան-Հնդկաստան տարածքը ստեղծվեց, Պակիստանը հատուկ ստեղծվեց Բրիտանիայի ձեռամբ որպես իսլամ դավանող տարբեր հիմնականում ժողովուրդների, բայց առաջին հերթին Պակիստանում իշխանության են փուշտունները, որոնք իրանական բարձրավանդակի ժողովուրդ են, նրանք հնդիկ չեն, դա շատ կարևոր է։ Եվ արձանագրենք հետևյալը, որ մեր ոչ բարեկամ երկրի Ադրբեջանի հետ կապված հարաբերություններում, կարծում եմ, բավականին չերևացող լուրջ պրոցեսներ են գնում Պակիստան-Ադրբեջան, որը Ադրբեջանի օգտին չի խոսում, եւ մեր քաղաքական եւ փորձագիտական միտքը կարծում եմ, որ այս փաստի վրա ոչ միայն պիտի ուշադրություն դարձնի, այլ իշխանափոխությունից հետո սա առաջնահերթ դարձնի հարաբերությունների ստեղծման առումով, որտեւ այնուամենայնիվ Ադրբեջանի դաշնակիցները այդքան շատ չեն։ Այդ դաշնակիցը զուտ էներգակիրների դաշնակից, այսինքն եթե չլինի նավթ, գազ, վստահաբար Ադրբեջանին կարող է ինքը իր դաշնակիցը չլինի, ուր մնաց մյուս պետությունները, առանձնապես ինքը իրենից ոչ մի բան չի ներկայացնում, ոչ մշակութային առումով, ոչ հոգևոր առումով, չկա ոչ մի բան։ Այդ նավթն ու գազն է, նավթն ու գազն էլ ինչ որ ձևով որ եթե եղանակ չստեղծեն մեծ հաշվով, կամ պետությունները իրենց համար շատ ավելի շահեկան լինի հարաբերությունները Ադրբեջանի հարևանների հետ, կարծում եմ այդ հարաբերությունները շատ ավելի նորմալ կլինեն։ Սա արձանագրենք որպես այդպես, այդպեսին եւ ուրիշ ինչ։ Ամսի 1-ից մինչեւ 4-ը, 5-ը Եվրոպայի, այո։ Օրինակ ինձ հետաքրքիր է, ընդդիմադիր դաշտի, օրինակ ես հիմա ինձ համար ցուցիչ եմ, ես ինձ համար եմ ասում, կարող է եւ Օրինակ տեսնենք Գագիկ Ծառուկյանը ինչ է անելու։ Օրինակ կազմակերպելու եք, ինչ որ բան անելու է Գագիկ Ծառուկյանը, թե ոչ։ Սամվել Կարապետյանին հրավիրեցին, չէ, ասեցին գա հանդիպան։ Հիմա եթե չի արձագանքել, որդին, չէ, հայտարարեց Մակրոնին հրավիրեց։ Եթե ոչ, այդ թիմը գնալու է այնտեղ, ինչ որ ակցիաներ անելու է գերիների նկարներով, հանձնված, ավիրված եկեղեցիների նկարներով, անելու եք դուք Սամվել Կարապետյանի թիմ, Սամվել Կարապետյան, զբաղվելու եք դուք սրանով։ Լավ, եթե ասենք ինչ որ բաներից, չգիտեմ, կաշկանդված եք, թե կաշկանդված չեք, պաստառներով, ավերված եկեղեցիներով եւ հանձնված տարածքներով եւ գերիների նկարով կարող եք անել։ Բա դուք եկել եք մեզ ուզում եք խաբեք, մոլորեցնեք, որ դուք խաղաղություն եք բերել։ Խաղաղության ժամանակահատվածում ավիրում են մյուս երկրի մշակութային բոլոր կոթողներն ու եկեղեցիներն ու տաճարները։ Կա այսպիսի բան։ Խաղաղության ժամանակ Նիկոլ կա է, որ մոլորեցնում ես, ավանակի ականջում է քնած ընդդիմությունն էլ չի ասում, տո քառա պատերազմ բերած հրեշ, դու ես պատերազմից խոսում, գերիներին Բաքվի բանտում, չգիտեմ ինչ են անում, խոշտանգում են, դու ես դեռ դեռ ինչ որ մի բանից խոսում։ Շատ հետաքրքիր է, հիմա կերևա, լուրջ է մտել պայքարի մեջ Գագիկ Ծառուկյանը, Սամվել Կարապետյանը լուրջ է մտել, թե չէ։ Ես ճիշտն ասած ամենաբան մտածում եմ, որ որտեւ ես շատ լավ գիտեմ, թե ինչ արժեք է Արցախը Ռոբերտ Քոչարյանի համար, ես կասկած չունեմ, որ ինքը այս ամեն ինչում ինչքան ազնիվ մղումներով է եւ ինչ է, բայց շատ կարեւոր է ինչ են անելու։ Շատ կարեւոր է այդ օրը, այդ թիմը ինչ է անելու։ Եվ մեկ էլ մի քիչ կասկած չունեմ Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, որտեւ էլի ինչ որ ակցիաներ եթե անում է, անում է Հայ Հեղափոխական Դաշնակցությունը։ Մենք տեսել ենք մի քանի անգամ, բայց դա շատ քիչ է, բավարար չի։ Հիմա մենք 1-ից 4-ը կտեսնենք ինչ են անելու այս ուժերը։ Թաթոյան, ինչ ես անելու։ Մի բան արա տեսնենք։ Էլ չեմ ասում, այն մնացած իբր թե ուժեր են մտել են ընտրության, որ Նիկոլի համար ձայներ ապահովեն։ Օրինակ արձանագրենք, որ Ֆրանսիայի նախագահի անմիջական տարբեր որակումներ կարող ենք տալ միջնորդության, հորդորով, պահանջով, ստիպելով։ Նա տականքին նայեք, էլի, ասում եմ, մենք աբիժնիկ ենք, եւ որ թալանում էին, այ կենդանի, այ ողորմելի, ավելի մեծ թալան կա, հայրենիքը տարել է, հարստությունը ամբողջ միլիարդներով տվել է թշնամուն, այ անասուն, այ անասուններ, ավելի մեծ թալան կա, փողոցից եկած բոմժերը բոլորը դարձել են միլիարդերներ, դուք շարունակում եք սոված ծառավ անատամ ման գալ, հավատալով, թե եսի մում եք բերել ձեր գլխին դրել, հայրենիքն էլ տվել է, թուրքին էլ բերել է Երևան, հələ դուք դեռ հաչալու տեղ ունեք, խոսելու տեղ ունեք, այսքանից հետո հələ դեռ ինչ են գրում։ Դե այդպես էլ ա լինում, Անժելա։ Դե այդպես էլ ա լինում, դե դրա համար պիտի այս համարժեք պատասխան ստանան, լռեցնեն, որ որոշ մարդիկ էլ չկարողանան դեռ ասեն, պատերազմ բերած մարդը ասում է, պատերազմ է, դու ես պատերազմ, դու ինքդ պատերազմ ես ոտքից գլուխ։ Ես ուզում եմ, որ իմ գնահատմամբ, որ ընդդիմությունը որքանով կգնահատի Մակրոնի 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայում արածը, որտեվ իրականում Արցախի հայաթափումը ուղղակիորեն այդ օրվա որոշումից է կախված եղել։ Ալիևը չէր անի որևէ ռազմական գործողություն, քանի դեռ Արցախը Ադրբեջան չէր, որտեվ կար նաև 4 եռակողմ։ Միայն դրանից հետո Ալիևը գործողություն արեց ռազմական, հիմնավորելով այդ թվում նաև միջազգային իրավունքով, որ դա հակահաբեկչական է, դա պատերազմ չի, ոչ էլ տարածքի ազատագրումը։ Իր տարածքը մաքրում է զինված խմբավորումներից։ Այդ երաշխիքն ու հնարավորությունը տրվեց 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Հետաբար ես ասում եմ, որ մեր ընդդիմությունը ինչքանով է Մակրոնի այդ արարքը այստեղ Երևանում կեցված դրսևորել։ Դե հիմա Սամվել Կարապետյանի որդին ոնց որ թե նորմալ ֆրանսերեն գիտեր, շատ լավ կլի, նորմալ ֆրանսերենով շարունակի, ասա։ Հիմա ասա, որ Մակրոն, դու ինչի մեղավորն ես եղել, ինչ ես արել, դու ասա։ Իսկ Թաթոյանը տիրապետում է, չէ՞, նրա ֆրանսերենին։ Թաթո, որպեսզի թարգմանչի կարիք չլինի, մի հատ Թաթոյան, տեսնենք, ասենք դու տենց որ իբր թե մեկ-մեկ ես բանով խոսում, մի հատ ասա, տեսնենք բան չունես, հա՞։ Անգլերենով թող ասի, Մակրոնն ու այն մյուսները փայլուն տիրապետում են։ Մի հատ հա, դիմի, ասա, որ դու պատճառ ես եղել, որ քո պատճառով է նաև, որ այսօր Արցախում տեղի է ունեցել ցեղասպանություն և Սյունիքի, Գեղարքունիքից, Տավուշից տարածքներ է հանձնվել թշնամուն և ավելին։ Հիմա էլ դուռը բացում եք, որ հեսա, եթե այս ազգակործանը մնա, մտնում են Երևան։ Բան չի մնացել, եթե մնում։ Դե մի հատ խոսեք, հասկանանք, դա տարածում է նաև մյուսների վրա, տեսնենք կանեն, թե չեն անի։ Որտեւ մենք այստեղ պարոն Նահապետյանի հետ հիշում եք գերիների հետ կապված էլ քանի անգամ դիմեցինք, մի անգամ այդպես էլի արցախահայությունն էր անում եւ Հայ հեղափոխական դաշնակցությունը մասամբ էլ հանրապետական մի երկու անգամ ակցիա արել հանրապետական կուսակցությունը։ Հիմա տեսնենք կանեն, թե օրինակ Գագիկ Ծառուկյանը կմտնի դրա տակ, կանի թե չի անի։ Մի հատ գերիների համար մի բան կանի թե չի անի, տեսնենք։ Շատ մի քանի օր է մնացել, կազմակերպելու եք, թե էլի ինչ որ պատճառաբանություններով կասեն մենք ենք որոշ։ Դե դուք որոշելով մենք տեսնում ենք։ Ձեր որոշածը ինչ է։ Հա, կլոր սեղան կանեն կամ պանելային քննարկում կանեն, եւ դա տարածվում է բոլորի վրա, այնպես չի որ բան չի։ Հույս ունենանք, պարոն Նահապետյան, որ հույսով մինչեւ այդ օրը ինչ որ մի բան կմտածեն եւ ինչ որ մի բան կանեն։ Բայց մենք նախնական զրույցում խոսում էինք պարոն Նահապետյանի հետ, դե պարոն Նահապետյան ասեն, որ ինքը խորքային հավատացյալ մարդ է, շատ ճիշտ բան ասեց, ասեց մենք բոլոր դեպքերում պիտի օգնենք այս մարդկանց։ Իհարկե, սխալը հասկանան, այո, ապաշխարեն, այո, մեղանչեն եւ այս վիճակից դուրս գան։ Մեծ հաշվով այդպես է, էլի ցանկացած քրիստոնյայի համար կարևոր է մի անձի բերել Աստծուն, այդ մեղքերից դուրս, դա մեծագույն գործ է անում, դա ցանկացածին է վերաբերվում։ Ի դեպ չարին չարին չարությամբ չեն պատասխանում։ Չես հաղթի, չարին չարությամբ, բարի նպատակներով չես հաղթի։ Գործիք հայտ լինի, հետեւաբար մենք ասում ենք, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ սխալվում են, ի դեպ, եթե մեր վերաբերմունքը շատ չարացած լիներ, մենք 2018-ից հետո այս ավերները որ եղավ, որից մեկ հետ մեծ հաշվով չհարաբերվեինք, չշփվեինք եւ չասեինք, որ սխալ է եւ պետք է ուղղվել, որտեւ այն ժամանակ ցավոք սրտի այլ էր վիճակը։ Հիմա այս վիճակից ելնելով մենք կրկին հորդորում ենք մեր հայրենակիցներին, մեր երկրի քաղաքացիներին, օրվա իշխանություններին, տարբեր պաշտոններ զբաղեցնող, դարձի եկեք, հասկացեք, որ ձեր կյանքը այդ մի երկու կոպեկով, մի տնով կամ մի բիզնեսով չի, դա ցանկացած ժամանակ կարող է բոլորիս ողբերգությունն է դառնալու։ Եվ հայրենիքը մենք ադրբեջանցիներին բերի, սա բոլորիս ցանկացած այլտեղ հյուր ենք, միակ տարածքը, որտեղ տեր ենք, այստեղ ենք, եւ այնպես անենք, որ իսկապես այս տարածքի տերը մենք լինենք։ Ցանկացածը թող հասկանա, անկախ զբաղեցրած պաշտոնից, կարգավիճակից, ֆինանսական հնարավորություններից։ Գնացեք հարցրեք աշխարհի ցանկացած անկյունում ապրող մեծահարուստ կլինի, կայացած մարդ կլինի, ինչ կլինի, առանց հայրենիք ով է ինքը։ Նախ մեզ, չգիտեմ, հնարավորություն տալու են, որ մենք այստեղից փախչենք, գնանք, եթե ինքը ընտրվի, մնա։ Ես չգիտեմ, գուցե ռոմանտիզմի բանից է, պարոն Նահապետյան, ինձ մոտ մեկ-երկու անգամ ցանկություն է եղել, անկեղծ ես իսկապես խոսեմ Աննայի ու Նիկոլի հետ։ Հիմա կարող է շատերը ծիծաղեն։ Չէ, չէ, ինչու։ Ես չգիտեմ, գուցե, որտեղ մենք այն դժոխքի եզրին ենք, որ ես մեզ այնպիսի աղետ է սպառնում, չգիտեմ, գուցե կան մարդիկ, գուցե արժե ցենց գնան եւ ինչ որ արել է, ասեն, արել ես, գերի ես, պատանդ ես, ինչ որ է, չգիտեմ, ինչ որ մի, որտեւ չկա, ինքն էլ չի ունենալու փրկություն։ Ով է իրան այդ դուռը տալու։ Եթե անգամ ինչ որ աշխարհի մի անկյունում մի հատ տեղ տան գնա, ես չգիտեմ, դա ինչ է կոչվելու։ Դա էլ դժվար է պատկերացնել, բայց եթե եւ ես իհարկե շարունակում եմ դեռ հիանալ եւ զարմանալ Եզրաս Սրբազանի, ես նոր եմ ծանոթացել եւ ուղղակի բոլորին խորհուրդ կտամ, որ անպայման մեր հայրենակիցներին աշխարհից որ անկյունում որ կլինեն, անպայման գնան այդ հրաշակերտ, այդ կոթողը, ինչ որ ստեղծվել է Եզրաս Սրբազանի ջանքերով եւ մեր մեծ հայրենակիցների ջանքերով, դա միայն այնտեղ եկեղեցի տաճար չի, այնտեղ այնպիսի մեծ ահռելի մեծ բան, այնպիսի հարստություն է, դպրոց, դպրատուն, վարժարան, թանգարան, չգիտեմ ուղղակի, մի հրաշալի բան, ինչ հարստություն է այնտեղ եւ ամեն ինչ արվում է, որ մենք հայ մնանք, եւ չեմ ասում, որ 80 եկեղեցի է միայն իր օրոք կառուցվել, բայց իհարկե իմ հիացմունքը, մեր տանը երաժիշտներ են եւ այս ես ուզում էի, որ իրենք էլ լսեին, ես իհարկե զարմացած էի, շատ վատ էր, որ ես նոր իմացա դրա մասին։ Եզրաս Սրբազանը ինչպես է մեկնաբանում Նարեկացի։ Դուք էլ եք, չէ՞, արդեն նոր եք ծանոթացել, թե վաղուց գիտեիք դրա մասին։ Վաղուց գիտեիք։ Հիմա ես ասեցի իրենց հանդիպելու մասին, բայց չգիտեմ, օրինակ, այս փողոցից եկած այս թափթփուկները, որ այսպիսի հրեշավոր բաներ են գործում հայ ժողովրդի նկատմամբ, արցախցիների, արցախահայության, հայաստանցիների, հայ ժողովրդի եւ պատրաստվում են, գուցե սա լսեն, մի քիչ մաքրվեն կամ սթափվեն, չգիտեմ, կօգնի, պարոն Նահապետյան։ Կօգնի, անպայման կօգնի, վստահաբար։ Ի խորոց սրտի Աստծո խոսք է եւ Նարեկացին, Նարեկացի Եզրաս Սրբազանի բուժիչ իր աղոթքները, այո, նաեւ մարդկանց բուժում են։ Քանի որ սա վերջն է, մեզ լսողները թող լսեն, ես ուղղակի ժամանակի խնդիր ունեմ։ Կարող եմ։ Այո, մենք հիմա ես էլ եմ վերջում, այո։ Այո։ Եղավ բարի։ Թող միացնեն ու Մեղա ես մեծի բարերարության անարգս մեղա։ Մեղա ծագումին ճառագայթներիդ խավարս մեղա։ Մեղա շնորհիդ երախտիքներին արդարև մեղա։ Մեղա երկնային գթառատ սիրուդ հայտնապես մեղա։ Մեղա արարչի տանեությունից հավաստյալ մեղա։ Մեղա գերագույն գոգիդ գրգալիր անսահման մեղա։ Մեղա աննվազ լույսիդ վայելման նենգողս մեղա։ Մեղա քո անճար կյանքի ճաշակման բազմիցս մեղա։ Մեղա քո անհաս շնորհադրման հանապազ մեղա։ Մեղա խնկելի մարմնիդ Աստուծո մահու չափ մեղա։ Մեղա պաշտելի արյանն արարչի Այսպես մոռացա բոլոր երախտիքներդ, վերստին մեղա։ Մեղա մարմնապես հոգիս եղծելով, հիմարս մեղա։ Մեղա, որ կյանքիդ դրուժան եղա, իսկ և իսկ մեղա։ Մեղա խոսքերդ արհամարհելով, չարաչար մեղա։ Մեղա օրհասիս աճապարելով, վատթարս մեղա։ Մեղա ինքս ինձ անկենդան մահվան դատապարտելով, ծախելիս մեղա։ Մեղա հեշտաբար բարձրությանդ հանդեպ անամոթելով, տաղտկալիս մեղա։ Եթե մահախեղդ ու հեծեծագին այս ցավերիս մեջ մարդասիրություն հասցնես ինձ, Տեր Հիսուս Քրիստոս, վրաս ի կատար ածելով խոսքն այն, թե ամենամեծ մեղքն իսկ ամոքում դադարեցնում է բժշկությունը, ապա ես այնժամ քո ամենառատ քաղցրությամբ ամուր պատվաստվելով քեզ, հոգով վերստին ձևավորված քո լույս կերպարանքով, նորից գտնված, կգոտեպնդվեմ քավված լիովին ու փրկագործված կվերստեղծվեմ կրկին անարատ ու անմահ կյանքով, և քեզ Սուրբ Հոգով բարձրյալ Հորդ հետ փառք հավիտենից հավիտյանս։ Ամեն։ Կեսգիշերային այս լռության մեջ նշանը օրհնյալ ձեռքիս մատներով քեզ եմ կարկառում, ով ամենատես, որ անգիտության խավարով երբեք չես անհետանում, այլ բնակվում ես ու հանգչում ես միշտ անմատույց լույսի ջինջ ոլորտներում։ Գոհաբանությամբ աղաչում եմ քեզ, առ վշտահարիս հզոր թևերիդ պաշտպանության տակ։ Փրկիր ներխուժող